Ողջույն քաղցած սպասում են հաղորդման շրջանակներում, այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել սցենարիստ Լևոն Բեգլարյանը։ Հետևեք մեր հաղորդման ընթացքին, հետաքրքիր է լինելու։ Ո՞վ է ներեգություն։ Լևոն, ողջույն, քաղցած ենք։ Շատ ուրախ եմ, որ քաղցած ենք։ Ոնց որ ուզում ես քշես մեզ այդտեղից։ Ահա, սպաղված եմ էլի, ուղղակի մարդ կա, հեսա լարեմ, բան մի րոպե, հեսա մի վարկյանց, հեսա։ Սյո, տես աղատ ռադեղ եք։ Հա, այդպես, հա։ Ոքիները էին եկե, հա, բարև ձեզ։ Բեմադրած ինչ-որ կտոր էր, թե իմպրովիզացիա էր։ Իմպրովիզացիա էր, պարուհիները ընդեղ պարում էին, ներսը։ Շատ հետաքրքիր տեղ է, մեզ հրավիրե, չգիտեմ որտեղ են, երևի կներկասնեք։ Հա։ Հա։ Տամպլիերներ կան այստեղ։ Սա մեր տամպլիերն է, սարքել է իմ լավ ընկեր Անդրանիկը, ճիշտ է, ինքը քանդակագործ չի, դիզայներ է, բայց մենք շատ սիրում ենք այս տեսակը, մի քիչ այստեղ խոզանոց է, երեք տենց շատ խառնաշփոթ բաներ են կարել, բայց կարծում եմ ոչինչ։ Լավ, լավ, գնանք ներս։ Տամպլիերնա։ Մտնենք, բայց ներս, թե մի քիչ ցրտոտա։ Այո։ Ես էլ եմ ահավոր սոված։ Հա։ Մտանք ներս։ Ահա։ Գնացինք թրաշ համար, որն է այսօր։ Ինչն է որը։ Թրաշ համար։ Թրաշ համար 4-ը 3 գցեցինք։ Ահա։ Ահա, ես տեսա։ Չինեմ հասցրել եք, նայեք թե չէ։ Նայեցի ճանապարհին, նայում էի։ Շատ լավ է։ Բավականին այսպես հետարքիր մեկնաբանություններ էի կանում երկիչների, եղբայրների տեսահոլովակի մասին, բայց նրանց անունները չեմ հիշում, երևի ճիշտ է, որ չեմ հիշում։ Ես էլ։ Բայց Լևոն, չեք կարծում, որ դուք նման կերպ հակառակը այսպես ավելի շատ տարածում եք նրանց չակերտավոր արվեստը։ Իրականում շատ լավ բան եք ասում, սկսած նրանից, որ այդ երկերը սցենարը գրելուց մի քանի օր ուղեղից մեջ եմ մնում, եկա ինձ բռնացնում եմ մի հատ ֆակտի վրա, որ ես ամբողջ օրը այդ, ասենք, կոպիտ ասած ռաբիզ երգն էի երգում։ Ինձնից սկսած վնասներ տալիս եմ, նաև մարդկանց, շատ մարդկանց, ովքեր տեղյակ չէին այդ երգի մասին, իմանում են դրա մասին։ Այդ առումով շատ ճիշտ եք ասում, բայց եւ ունի դրա հակառակ կողմը, իմ կարծիքով դոմինանտ մասը, այսինքն ավելի մեծ մասը, ավելի շատ օգուտ է, քան վնասա։ Գիտեմ, որ վնասել կա։ Գիտակցում եմ։ Շատ լավ, հետաքրիր է այսպես ամերիկյան ոճով ձեր հագուստը, կերպարը։ Ինչ որ մեկին երկր պագում եք եւ կրկնօրինակում, թե ուղղակի այսպես է ստացվում։ Իրականում տենց ին ոչ էլ շատ ռեպերներին եմ նմանեցնում, չեմ։ Չէ, ես Snoop Dogg-ին, հա։ Snoop Dogg-ին չէ։ Բնավորությամբ կարող է, բայց Snoop Dogg-ին Eminem, ես Eminem-ի շատ մեծ երկրպագու եմ ու Eminem-ի ստեղծած պրոդյուսերական ցանկացած կերպարի, ռեպերի եւ այլն, բայց սա իմ հիմնական տենց 100%-ից ոչը չի, որովհետեւ ես լինում եմ շատ խառը տարբեր ոճերով, կարամ լինեմ նաեւ դասական, հա, դասական, կամ լինում ցիլոյով, ինձ մարդիկ ցիլոյով են տենց ճանաչում, բան, որի դեպ բերել եմ Գերմանիայից, շատ թույն խանութներից եմ գնում դրանք, խեմ ռեկլամանում ես էլ չգիտեմ, հա, տենց։ Ուզում ասեմ, ոճերը տարբեր են, էլի, մենակ սա չի։ Իսկ կարող է մի օր օր գա, երբ է Eminem-ի տեսահոլովակը այսպես վերլուծեք եւ ասեք, թե ինչ թերություններ կան եւ իմ կարծիքով քթի մազություն անեք, այսպես ասեմ։ Իմ կարծիքով աշխարհում միակ երևույթը, որ ես չեմ կարող քթի մազություն անեմ, այդ Eminem-ն է, որտեղ ինքը ինչ անում է, թե տեքստերից սկսած, թե տեսահոլովակներից, թե լուծումներից, անում է իդեալական, հələ որ, բայց մարդը նենց երևույթա, որ կարա մի օր սկսի շատ շատ վատ տանել իր ուղին, նենց որ կարող է եւ կարող է մինչեւ հիմա վերջերս համացանցում նկատեցի, որ հայտնվեց այն դրվագը, երբ բեմ բարձանալուց առաջ նա ծխում է թմրանյութ է օգտագործում, այո, լավ է անում, եթե պիտի նա ծխի ու ստեղծագործի նենց բաներ, որ ամբողջ աշխարհը հիանա այդ ամենով, թո ծխի, թո ինչ ուզում անի, դա ոչ մեկից գործը չի կարող։ Այս մասը մի գուցե ջնջենք երեխաներ են նայում։ Լավ, որտեղից ծագեց միտքը, հա, այդպիսի նախագծի, դա ինչ որ արտասամանյան նախագիծ է, որը որ փորձում եք Հայաստանում տարածել, կրկնօրինակել, թե դա ձեր միտքն է եւ դուք եք հեղինակ այդ ամենը։ Անկեղծ ասած, ինչ որ չկա, որ այս տեսել եմ, այ հենց սրանից եմ կրկնօրինակում, բայց նմանատիպ բաներ, քննադատություններ դա շատ-շատ կան, համամերիկյան, ամրուսական, որ ինչ որ մեկի ստեղծագործության վրա տժում են։ Որ ինչ որ մեկի ստեղծագործության վրա տժում են։ Միգուցե հիմա այդ ձեր ասելուց հետո մենք վիրավոր ենք այն մարդկանց, ում ես քննադատում եմ, այլ դրանք քննադատել անունը,
Ես սկսել եմ դա ֆիլմերից, հայկական ֆիլմերի քննադատությունից եմ սկսել, բայց քան որ իրադարձությունները մի քիչ սխալ փոխվեցին, այնտեղ կորոնա, պատերազմ եւ այլն ինչ որ բաներ, ես ստոպ տվեցի այդ ամեն ինչը, չշարունակեցի, որովհետեւ այնուր ասում եմ դրա ժամանակը չէր ընդհանրապես, դրանով չէր որ պիտի զբաղվենք։ Նենց էլ չի որ հիմա այնց հալած կարակի պես ամբողջ աշխարհը գնում, բայց հիմա համենայն դեպս զգացի, որ ժամանակն է անել համ կլիպերի քննադատություն, որը շատ ավելի հեշտ է, ու նաեւ հայկական կինոների քննադատություն, հիմա սկսել եմ նույն շարունակել, ինչ որ սկսել եմ կլիպերինը կոչվում է Trash, բանինը կինոներինը Բաստուրման, չգիտեմ ես իմիխի։ Բարձր, ինչ կրթություն եք ստացել, Լևոն։ Մենք դեռ կանրադառնանք այդ ամենին, որովհետև ինձ համար էլ շատ հետաքրքիր, այսպես ոնց որ ճաշակի եւ լապսերի փոլիս լինեք, ոստիկան լինեք։ Ոստիկան։ Առաջի անգամ եմ ոստիկան բառը իմ հասցեին լսում, շատ լավ է, եթե կարելի է այդպես մեկնաբանել։ Ես ինքնակրթության ինչ վերաբերում է կրթության, ես ավարտել եմ Երևանի ճարտարապետության եւ շինարարության պետական համալսարանը տարիներ առաջ։ Ա, ինչ թեմա է ճարտարապետության վրա։ Հա, ճարտարապետությունը դա մի առանձին թեմա է, եթե մի քաղաքաշինության վրա։ Քաղաքաշինության վրա դա կարելի է ոչ թե հաղորդումներ անել շաբաթը մեկ, այլ ամեն օր ուղակի դուրս գալ նկարահանել ու ամեն ինչ պարզ կլինի, թե ինչ են անում մեր ամենասիրելի քաղաքի հետ, բայց դա դնենք մի կողմ, դա ժամանակն էլ կգա։ Այնուհետև ավարտելով բանը, պոլիտեխնիկը, չէ՞, պոլիտեխնիկ ճարտարապետաշինարականը, ես որոշ պաուզայից հետո ընդունվել եմ Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտ, սովորել եմ կինոյի ֆակուլտետը, ես մասնակցությամբ կինո ռեժիսոր եմ, հա։ Հասկացա։ Ավարտել եմ կինոյի։ Այդտեղից է որ նկատում եք դետալները եւ հա, բարձ։ Երևի այդպես է։ Այնուհետև մի քիչ շարունակեմ։ Կրթությունների շարունակեմ։ Չէ, կրթությունը մի ոպե, ես հետաքրքիր համեմատել որտեղ է ավելի հետաքրքիր սովորել եւ որ ինստիտուտը ձեզ ավելի շատ բան տվեց։ Ուրեմն ճարտարապետության եւ շինարարության համալսարանը ես ընդունվել եմ Զորով, իմ ծնողները ասացին, «Էտա»։ Պետք է գնաս սովորես։ Ուզես չուզես պիտի սովորես, դու մաթեմատիկայից լավ ես, ես հորքուրիս հետ պարապում եի մաթեմատիկա, ֆիզիկայից լավ ես, պետք է ընդունվես այդ ինստիտուտ, որտեղ չկա այլ ինստիտուտ, որը մաթեմատիկա ու ֆիզիկա կարելի ընդունվել։ Ես ընդունվեցի, ես շատ ծնողասեր, ծնողալս մարդ եմ, այդ նոր ժամանակ էլ բար։ Շատ դեմոկրատական ընտանիքում եք մեծացել։ Հա, դե ուրիշ ճար չկա, դա այնենց տարիներ էին, որ տենց էր ու երևի շատ մարդիկ հենց տենց էլ շարունակած, ծնողասելա, սենց պիտի անես ինքը արելա։ Ու ես ուրիշ տարբերակ է չունեի, այնենց չէր, որ իմ մեջից սենց բաներ դուրս էր գալի, արվեստի պորտքումը, բան, ես դիգնայի թատերական չէ, միտք չկար։ Երբ որ ես սովորեցի ճարտարապետականում, ես սկսեցի ինձ ահավոր դուրս չէր գալի այն ինչ որ կատարվում է այնտեղ։ Իհարկե շատ լավ ընկերներ ունեմ, շատ լավ մարդիկ կային, բայց ընդհանուր մտնորդը շատ վատ էր, սև հագուստներ, սև մարդիկ, ամեն 5 գրո, ամեն դասամիջոցին կռիվներ, բազարներ, այսպես շատ վիճակներ, դա ինձ դուր չէր գալի, ես որոշեցի կյանքս մի քիչ փոխեմ, ինչ որ կավենի թիմ էի ծացել, տարբեր տեղերից մարդիկ էի բերել, որտեղ այդ ինստիտուտից անհնար էր կավենի թիմ հավաքել, տարբեր տեղերից հավաքական թիմ էի գալի, կավեն էին խաղում, չգիտեմ, ինչ որ պրոյեկտների էի մասնակցում, կաստինգների էի գնում հիմար բան, սած ապուշություններ էի անում, ու եւ տենց հետաքրքրացնում էի, բայց դա թատերականում, թատերականը համարում եմ Հայաստանի ամենա այն ինստիտուտը, որ մարդիկ երազում են սովորեն, որ նայում եք դրսի կադրեր, ասենց ինչ-որ երիտասարդություն, բան, պարուհիներ գեղեցիկ կազմվածքով բուֆետում, բոլորը ասենց ինչ-որ լավ երիտասարդներ, լավ տղաներ, լավ աղջիկներ, բոլորը ամեն ինչը կրասեչնի եւ սիրուններ, դա թատերականի հենց այդ տարիներն էր, հիմա չգիտեմ ինչա կատարվում։ Հասկացա, հիմա ոչինչ չի փոխվի, նույնն է, շատ ավելի հետաքրքիր, իսկ կրթություն ասիք պիտի շարունակեք։ Այնուհետև թատերականից հետո ես գնացի Նորվեգիա, այնտեղ էլ սովորեցի մի որոշ ժամանակ, հետո դարձա ինքը ավելի շատ դերասանական եւ բեմադրություն, այսինքն ինքը մեծ շարժումների արվեստեր էլի, ասենց կոպիտ ասեմ չի։ Բարձր, մենք քաղցած ենք, ինչ եք այսօր մեզ համար պատրաստելու։ Առաջինը, ինչքան ժամանակ ունենք պատրաստելու համար, քանի ես բան կարեմ սարքեմ։ Չգիտեմ, մենք ժամանակը չենք սահմանափակում, ընդդիմ։ Ուրեմն այնպես չլինի, որ քաղցած էսպես մեզ ուժասպառ։ Ուժասպառանաս մեջը։ Չէ, մեռնում ենք։ Բրցի, մեռանք։ 3 ուտեստ սարքենք, մեկը սպագետի, պաստա, բոլոնեզ, մեկ ինչ որ աղցան պատրաստենք կուկուրուզով, սնկով եւ այլն, երևի աղցանը լավ է, եւ գուակամոլի, ինչ որ ասես մետ երևույթա, որը բզբզալու է, այն որ ասում են մետ բզբզանք, ոչ թե ուտելիքը լինի։ Հասկացա, գնումներ պիտի կատարենք։
Գնումներ ես իհարկե պատրաստ ունեմ ահագին բաներ, բայց քանի որ միսը ես սիրում եմ հենց այդ օրը թարմ առնել, մեզ հարկավոր է 1 կիլոգրամ միս եւ ավոկադո։ Հիմա միասին մեկնենք Ծիրան սուպերմարկետ, գնումներ կատարենք, վերադառնանք եւ սկսենք պատրաստել, լավ։ Ես Ծիրան սուպերմարկետը շատ եմ սիրում, ավելի կսիրեմ, եթե այնտեղ լինի ավոկադո։ Այնտեղ կա ավոկադո։ Ընտիր։ Գնացինք։ Այդ որ սև շորը մասը։ Է փայլացի, ասյորս խալվան եմ ասում։ Լավ եմ սա սևա։ Դպտս։ Սևն էլ վաճին։ Սևը լավ է, երբ որ հագուստներից մեկը սև է, մնացածը տարբեր գույն է, բայց որ համատարած սև է ու ես դեղին շորերով ֆրֆրում եմ, բան։ Ներսը եթե պայծառ է, ի՞նչ կապ ունի ինչ գույն է հագնում։ Էդ էլ ես ճիշտ ասում, բայց հարցը այն է, որ ներսը պայծառ մարդ չէի կարող գտնել, էլի, ես այնպես կաստինգ էի անում ամբողջ տարածքով, ովշեմ, տենց։ Դե բանի լավ է, որ դու սենց պապուգայով տեսքով բան եթերում ես անում։ Պապուգայ շատ կարեր ինչ ելնելու մութ բան ունեն սիրուն պատերը ունեն սիրուն գույները ունեն սիրուն տղայ ասում տղայա շորերը դա ահա ես ինքս բաց թողենք ահա լևոն ահա հաստատ պիտի գնանք գնումներ կատարելու այո հետարքիր վայրում են գտնվում ինձ հետաքրքիր Սայատնովա Չարենց Խաչմերուկն է բայց երբ որ ինչ որ լուրջ բաներ է պետք վերել այստեղ մեքենան ո՞նց է մոտենում այս շենքին շինությանը Դե նայեք, պատկերացրեք, հիմա մենք բնակվում ենք 3-րդ հարկում, ո՞նց է մեքենան մոտեցնում։ Մոտեցնում է շենքին, այստեղ մեքենաների տեղին, աստիճանները բարձրանում ենք ոտով, չէ՞, պադիեստի մուտքի։ Հա։ Պատկերացրեք, սա էլ մեր մուտքն է, ասենց աստիճաններով պիտի իջնենք։ Ես հաշվել եմ մոտավորապես 2-րդ հարկի բարձրության վրա ենք, էլի։ Պարզ է։ Չէ, ուղղակի հայերը սովոր են, չէ՞, որ մեքենայով մինչև շքամուտքի մոտ էսպես ավտոն գա միջանցքում պարկինգ լինի, հա։ Չէ, մեր մի քիչ հեռավորություն կա, պիտի քայլենք, կանք էստեղ։ Լավ, գնացինք, քայլենք, իջնենք, իսկ ի՞նչ մեքենա եք վարում։ Տամ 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 տամ։ Բոլոքի բալբոյպես պետքա վերջում սենց անենք։ Մեքենա չեք վարում։ Մեքենա, չէ, վաճառել եմ մեքենաս, ստիպված ենք գնալ կամ տաքսիով, կամ ձեր մեքենայով։ Դավիթի մեքենայով կգնանք, հասնեմ պրոյեկտի համար եք վաճառել։ Վաճառեցի մեքենան, որպեսզի ներդրում անեմ նախագծերի վրա։ Չէ, դա չեք հատակ եմ անում, բայց կատենց իրականությունը հոգնել է մեքենայից։ Մինչև մեքենային մոտենալը աչքս վերջապես լավ բան տեսավ։ Այստեղ ինչ որ բան են ապա մոնտաժը, չեմ հիշում ինչ էր այստեղ, բայց կրպակ էր ինչ որ։ Հա, ինչ որ ձուկ վաճառելու տեղ էր, ինչ էր, չգիտեմ, բայց ապա մոնտաժում են, որը վերջապես լավ է։ Շնորհակալություն քաղաքապետարանին կամ չգիտեմ նրանց, ովքեր որ ապա մոնտաժել են։ Բայց ավելի վախենալու չլինի, որ դիք հանդերեն դրա տեղը ավելի մեծ բան են սարքելու վատ։ Աստված ոչ անի, բայց դու ճիշտ եք, կար այդպեսի բան լինի։ Լավ, գնացինք։ Օքեյ։ Լևոն, ինչպես է տրամադրությունը։ Ընտիր։ Դուք սիրում եք Երևանը։ Սպասում ջան։ Նորվեգիայից հետո։ Նորվեգիայից հետո։ Սիրուն։ Սիրում եմ։ Հա։ Բեմական խոսքս միգուցե կարողում ա։ Սիրում եք Երևանը։ Սիրում եք Երևանը։ Դե շատ եմ սիրում երկրագնդի վրա գոյություն ունեցող բոլոր քաղաքներից ամենաշատն եմ սիրում բնականաբար։ Պատճառը ո՞րն է։ Ներվը շատն ա։ Պատճառը Motherland-ն է, որ ոնց որ Նորվեգիայի են ցուրտ հատվածում եք, թե Նորվեգիայի, հա, դեպի Շվեդիա անգնող հատվածում էի, որտեղ, ասենց ասեմ, Նորվեգիայում տաք հատված չունի, ամենտեղ համեմատաբար կա, որ ասենք ամռանը պլյուս չի լինում, հա։ Բայց պալյուբոմ չէ, չէ, ես ամռանը 2-3 ամիս լավ, այտենց 20-ից բարձր ջերմաստության եմ տեսել, բայց ամեն դեպքում եթե համեմատենք այն քաղաքի հետ, որտեղ որ ես մեծամասնությամբ եղել եմ, տարբերվում է շատ, որտեղ ստեղ Երևանը կոնկրետ լցված է, այսինքն ներվով է լցված, էլի, այսինքն ստենում է ագրեսիա կա, ներվ կա, մարդկանց դեմքին են, որ ում թողես կբոքսի մեկին իմ կարծիքով։ Մանավանդ որ ձեզ տեսնեն համապատասխան թաղամասերում այս գույներով։ Հա, այս գույները որ տեսնում են, մտածում են ասած քես պապուգայի գույներով, ես իմով, հա, ու ավելի են ներվայնանում, բայց իրականում շատ հաճախ նաև երևի շփոթում են, ասում են երևի արտերկրից է։ Հա, տաքսիստները հետս ինչ որ ուզում են արաբերեն խոսան։
Մի քիչ էս թուխ մաչկիս պատճառով նույնիսկ արաբական երկրներում Դուբայ, բան Եգիպտոս, որտեղ որ եղել եմ, գալիս էին առանց հարցնելու դու արաբես թե չէ, գալիս էին միանգամից սկսում էին դեպս արաբերեն խոսել, ոնց որ ես կարամ արաբի տեղ գնամ։ Ես հասկանում եմ։ Մուստաֆան եմ էլի։ Դու փորձում ես ուշադրություն գրավել։ Ուշադրություն։ Բարդույթ է երևի։ Չէ, բացարձակ ուշադրության բան չկա, ուղղակի ես նույնիսկ նկատել եմ, որ շատ մարդկանց մոտ գույներ եմ ավելացրել, գույնը իմ համար կյանքի ամենալավ բանն է։ Ես չեմ սիրում սենց սառը բան, ես էլի սև կասեմ կնեղանա, որ իրա շորերն էլ ասեմ։ Չեմ սիրում մուկ ինչ որ գույներ, ոչինչ չասող գույներ, իսկ գույնը դա համի մոտ մասնագիտական է, համ էլ շատ կարևոր բան է, մարդուն տրամադրություն է տալիս, մարդուն ուրախություն է տալիս, մարդու դեմքին միգուցե եւ ժպիտ է առաջանում, որ գույնը տեսնի։ Ես պատասխանը չստացա ձեզնից, թե ինչու եք սիրում Երևանը, ինչի համար կարելի է սիրել Երևանը, ընդհանրապես մեր երկիրը։ Երևանում Երևանի հետ կապված է իմ ամեն ինչը, հիշողություններ, ընկերներ, ընտանիքի անդամներ, շենքեր, որտեղ ես սկռիվ եմ արել, շենքեր, որտեղ որ ես, չգիտեմ, լավ պահեր եմ ունեցել, տարածքներ, բակեր, որտեղ որ ես չի խուլիգանություն եմ արել, չգիտեմ, ամեն ինչը իմ կյանքի կապված է Երևանի հետ։ Ես ոնց կարամ, ես ծնվել եմ Երևանում, իմ ծնողները Երևանից են, պապերս Երևանից են։ Այդ տարբերակն է։ Ինչ, ինչ առաջի սերը Երևանում, Երևանցի արդյունք։ Առաջի սերը Ջրվեժից էր, չէ։ Ամուսնացած եք ընտանիքում, ես։ Ամուսնացած չեմ, ընտանիք չունեմ։ Չեք պատրաստվում, Լևան։ Ես ճիշտ ասած ինձ համարում եմ անտաղանդ մարդ ամուսնության բնագավառում, որտեվ ոնց հասկանում։ Դիմաս եք, լավ, բարձր, անդադ մի բան նկատում եք։ Լավ, հարցման այս հատվածում մենք հետեւյալ հարցն ենք հնչեցնում. Ինչը կարելի է փոխել Երևանում, առհասարակ Հայաստանում, ինչը կարելի է փոխել, որպեսզի մարդկանց կյանքը մի փոքր ավելի այսպես հեշտ լինի, մի փոքր ժպիտ ավելանա մարդկանց մոտ։ Որ խնդիրներ նկատում եք։ Հենց այդ, այն ինչ որ դուք ասացիք, կարամ երկու տարբերակով պատասխանեմ, ինչ կարելի է փոխել։ Մեկը ֆիզիկական մատերիայի իմաստով, մյուսը հոգեբանական։ Առաջինը ֆիզիկականը ասեմ, ես կարամ չալարեմ եւ մտնեմ հեռախոսիս մեջ, գտնեմ օրեր առաջ այն կանգառը, որտեղ որ ես անցա այդ կանգառի կողքով, ուղակի այդ նստարանի տակ, բարիս բուն իմաստով, այս դիմացի ես աղբի մեքենան, որ կա, այդ աղբի մեքենայի մեջ ավելի քիչ աղբ կա, քան այդ կանգառում։ Ես չգիտեմ ով է դրա պատասխանատուն, այն մարդիկ, ովքեր դա թափել են, քաղաքապետարանը, ով որ դա չի մաքրում, թե քաղաքապետարանը, որ մաքրում է, բայց այն աշխատողը, որը այնքան պատասխանատվություն չունի, որ ճիշտ ժամերին գա ու այդի մաքրի, հանգարց այդ ձևի տեսարան ես չտեսնեմ։ Երկու պատասխանն է ճիշտ, բայց երրորդն ես ավելի ասեմ, հա՞, մեր մշակույթը եւ դաստիարակություն։ Ապրես նաև գերազանց պատասխան։ Ես հենց այդ առաջինը, հենց այդ մարդկանց եմ ասում, որ ոնց կարելի է այդ քո խմած բաժակը, այդ շիշը, այդ ես իմ ինչը, որ դու օգտակար ցելլոֆանը, բանս շպրտել փոլին, ես պրոստը չեմ կարող, այդ պահը ես չեմ կարող պատկերացնել, ոնց է ինչ, որ մեկը գցե գետի։ Երկրորդը ինքը ավելի շատ հոգեբանական, ավելի շատ ձեր ասածի պես այդ ժպիտ առաջացնողը։ Տեսեք, ես եղել եմ եվրոպական շատ երկրներում, ես 100-ից ավել քաղաքներում եմ եղել, ու 100-ից 100-ում մարդիկ պարզապես պարտավորվածություն, իրենց սպարտքի զգացողություն են համարում ժպտալ դիմացինին։ Անցնում ես, եթե հանգարց քո աչքերը, դա շատ մարդիկ գիտեն, ովքեր որ եղել են, եթե քո հայացքը հանդիպեց ինչ որ դիմացինի անցնողի հայացքին, նա պարտադիր ժպտում է քեզ, ժպտում եւ անցնում է։ Մեկ վարկյանում նա քեզ տալիս է բազմաթիվ դրական լիցքեր, բազմաթիվ դրական էմոցիաներ, հերոստատողը տակ է, այսպես կմեկնաբանիք, ասի դե մենք է 2000 եվրո թոշակ ստանանք, իհարկե կժպտանք։ Ես այդ սաղ շատ լավ հասկանում եմ ու ճիշտ կասի, եթե տենց ասի, բայց ամեն դեպքում մի ժպիտ դա կարա փոխի դիմացինին, դիմացինը կարա այդ ժպիտով վարակի մյուսին ու բոլորը բարձր տրամադրությամբ գնան ու միգուցե եւ հենց այդ բարձր տրամադրությունը ստիպի, որպիսի մտնոլորտ փոխվի ու եւ ինչ որ մի օր էլ այդ բոլորը 2000 կամ 8500 կշարունակենք, արդեն հասնում ենք Ծիրան սուպերմարկետ, հիմա արդեն հասկացա ինչու եք այսպես գունավոր հակուս կրում, շատերը տեսնում են եւ ժպտում են, միգուցե եւ տարբեր շարունակենք խոսակցությունը ու նաև բարևելը, то есть եթե մեկը մյուսին տեսավ, այնուամենայնիվ հայ, շոսես մենք կարճ իրենց ամեն մեկ իր երկում մի հատ ինչ-որ մենք հայ, վсё, դու արդեն sense լծված ես էներգիա, որովհետև դեռ մենք դեռ տենց ասում ենք, ասում ծանոթ ենք, որտեղից էլ մի հատ։ Ախպերի ինչքա յանինգեր ուսքի բարևիր, մեռնեմ արևի, լարի ապան, ու տղայ, ու՞ դես ծառայի ապը։ Եվ այսպես պատրաստ եք գնում ներկա տարի։ Իհարկե։ Տեսնու՞մ եք ինչ ուրախ գույներ են։
Իմ գույներով, իմ ամենասիրած գույներով խանութ, հետո ասում եք բան վատ է գունավորը։ Շատ լավ է, իհարկե լավ է։ Ընտիր։ Գնացինք։ Մտանք ներս։ Բարև ձեզ։ Դες սկսեցինք։ Ոս զամբյուղ պետք չի՞ ձեզ, Լևոն։ Զամբյուղ։ Ես ցենց մեծ զամբյուղ եի պատրաստում, բայց փոճուր բան եք առնելու՞ չէ։ Ահա, դա ավել չէ, չէ, գունավոր է, դրան որոշեցի ես գունավորը։ Վերցեք, վերցեք, շատ լավ է։ Ես մեր հերոստատիտողին եւ ձեզ հիշեցնեմ, որ կարելի է օնլայն գնումներ կատարել, այցելելով ciran.mk-ը եւ ոչ միայն Հայաստանից, արտերկրից կարելի է գնումներ կատարել օնլայն նվերների համար։ Ինչ որ մեկի համար գնում ես անում, առաքում են իրենց տունարակ, կամ կարելի է զանգալ 80-22-30 համարով։ Գնացինք։ Այո, դե եթե օնլայնն է, ուրեմն ամբողջ աշխարհից կարելի է օգտվել, այո։ Ինչ ենք ցում։ Մենք ունենք անհրաժեշտություն գնելու 0.5 կիլոգրամ միս եւ ավոկադո եւ սոխ։ Առաջինը միսը գնանք, թե քանի հատ ավոկադո է պետք։ Այն այնտեղը տեսնում եմ այստեղից։ Ահա։ Երևում է, որ դուրսը ապրել է։ Դուրսը ավոկադո շատ-շատ են օգտագործում։ Այնտեղ ամեն առավոտվա ուտելիքը աղ ենք ուտում։ Այո, օգտակար է շատ։ Իստում է պետք է կշռել, խնդրենք կշռեն մեզ համար։ Ահա։ Եվ գնանք մսի բաժին, կմոտեցնեն դրամարկ։ Եվ այսպես տեսնում եք, որ բազմազան եւ ինչ միս ասես առաջարկում են, մեզ ինչ միս է հարկավոր։ Հա, մեզ հարկավոր է տավարի միս առանց ոսկոր 0.5 կիլոգրամ, 500 գրամ։ Շատ լավ։ Կարելի է 0.5 կիլո տավարի փափուկ միս է լինու։ Ոսկոր չի։ Ամեն այսքանը։ Հա, մսի բաժնից այսքանը։ Լևոն, հաց ունեք։ Հա, չէ, այդ իրան սուպերմարկետում հիանալի հաց են վաճառում։ Օ, շատ кайֆ։ Գնամ ես վերցնեմ, դուք էլ կմոտենաք դրամարկին, լավ։ Լավ, լավ, ես սպասեմ։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Կարող եմ խնդրել այս հացից մի հատ։ Աշխարհի ամենահամով հացն է։ Շնորհակալություն։ Ես մի երկու բան մոռացել էի, արագ վերցրեցի։ Սոխ, հա։ Սոխ, այո։ Ելակ։ Եվ ելակ sense վրան սիրուն սարքելու համար։ Ահա։ Լևոն, ինձ հետաքրքիր կուտակային քարտ ունեք ցիրան սուպեր։ Ցիրանի չունեմ, ճիշտ ասած, բարեկամության կետում ուզում էի ձերբերել։ Փոխանցեմ ցիրան սուպերմարկետի կողմից տրամադրված կուտակային քարտ եւ հիշեցնեմ, մինչեւ 20000 դրամ գնումների դեպքում 1% է կուտակում, 20-ից 30000 դրամի դեպքում 2%, 30000 դրամ եւ ավելի գնումների դեպքում 3%։ Իրականում ես շատ եմ օգտվում ցիրան սուպերմարկետից, բարեկամության։ Գերեցիկ մեզ տոպրակ են տրամադրում։ Շատ լավն է։ Իմ գույներով էլի։ Այո։ Ահա։ Իմ սիրած գույնը։ Բոլորին տալիս են ավանդական պլաստիկներից հրաժարվել եւ օգտագործել այսպիսի տոպրակներ։ Այո, միանշանակ։ Եվ այսպես առաջարկում եմ վճարել։ Չէ, ես չեմ թույլ տա, որտեվ դուք եք հյուր եկել, երբ որ ես ձեր մոտ հյուր կգամ, դուք կգաք։ Շատ լավ, ուղղակի ասեմ, որ այդտեղ արդեն կուտակած դրամ կա, նվեր է։ Կարող եք վճարել այդ քարտով։ Չէ, ես այս կպահեմ նեղորվա։ Շատ լավ։ Պահեք նեղորվա։ 8003 դրամ 60 լումա։ Ան տեսնում եք կուտակեցիք 1%-ը։ Էս ինչ լավ բոնուս էր։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ ցիրան սուպերմարկետին եւ ձեզ։ Լևոն։ Այո։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են, մաքուր եւ տեսակներ շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ձավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին։ Ուշադրություն 100% բնական կակաո, որը յուրահատուկ համ եւ բույր կաղորդի, յուրաքանչյուր թխվածքի։ Նաեւ կարող է շատ համեղ ըմպելիք լինել ձեր եւ ձեր մտերիմների համար։ Լևոն արդեն 20 տարի հայկական շուկայում է, շատ որակով է, շատ համեղ։ Վստահ եմ, առիթ ունեցել եք մարանիկից պատրաստած ինչ-որ մի բան համտեսել։ Այո, բազմաթիվ անգամներ, ընդդիր, շատ շնորհակալ եմ։ Կարքախոսը հիշում եք մարանիկ։ Մարանիկ համի ընդրյալ հատիկ, համի գախնիկ։ Մարանիկ։ Մարանիկ։ Այո, փաստորեն սա դիրեք գովազդին։ Իհարկե, դա իմ մասնագիտությունն է։
Լևոն Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներիցը, որնիչ արտադրանքի համար ընտրում է միայն թարմ և բնական բաղադրիչներ։ Սլաբադա մանեզներն ունեն ընդգծված նուրբամ, ուստի այն կարելի օգտագործել տարբեր աղցաններ պատրաստելիս։ Ցանկացած աղցան Սլաբադա մանեզով կդառնա նուրբ և համեղ։ Սլաբադա բուսայողերն ունեն հաճելի համ և բույր, տապակելիս չեն փոխում սննդի համ, օգտակարին ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչ 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ և մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Խորհուրդ եմ տալիս օգտվել Սլաբադա ձիթայուղերից և մայոնեզից, Լևոն։ Շատ լավ, շատ ուրախ եմ, շատ շնորհակալ։ Լևոն, ներկայացնեմ ձեզ Արզենիկատ ընկերության արտադրանքը։ Արզենիկատը բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են լինել առողջ և բարեկազմ։ Ինչն է կարևոր, Արզենիկատը միակ կաթնամթերք արտադրող ընկերությունն է Հայաստանում, որ իր արտադրանքի համար օգտագործում է միայն սեփական կովերի կաթը։ Սիրով ներկայացնում եմ ձեզ Արզենիկատ ընկերության կամաց մածունը, պատրաստված Անարատ կաթից։ Առողջ սնունդ, առողջ ապրելակերպ և առողջ սերունդ կարգախոսով է ներկայանում Արզենիկատը։ Լևոն, շատ որակով արտադրանք է, խորհուրդ եմ տալիս միշտ օգտվել։ Ես կարծում եմ, դուք ըմպելի յոգուրտներ սիրում եք։ Շատ մերսի, ես գժվում եմ ցանկացած տեսակի կաթնամթերքի համար, ըմպելի յոգուրտներն էլ անպայման կփորձեմ։ Սիրով նվիրում ենք Արզենիկատ։ Մերսի շատ։ Լևոն։ Դե, ինչ սկսենք։ Սկսեցինք, առաջինը բոլոնեզի համար գազարը և ես մի փոքր… Լևոնը մի անգամից ֆիլմերում կնկատեր այս կիքսը, կասեր լվացել եմ, նենց գլուխս խառներ, բայց մի հատ է Լևան, շատ կարևոր… Տեսակ, նկատեցի… Շատ կարևոր բան ես ասում, որովհետև ես շատ եմ սիրում երկար Լևանալ ամեն ինչը, ուղղակի գլուխս մի քիչ խառներ… Սա այնքան, որ կտրտենք, որ աղացը լավ աղա, հաստ գազարին վերցրեմ։ Լևոն, ձեր եթերներից հետո կոնֆլիկտներ չեն լինում, երկիչները զանգեն, ասեն, կարող ենք հանդիպել, հասկանալ ինչ եք ուզում, ինչ եք էպես։ Հլը որ ճիշտ ասած չի եղել ոչ մի կոնֆլիկտ։ Սպասում ա, չէ՞, տեսակ մարդ։ Սպասելը սպասում ա, ես չեմ վախենում ոչ մի կոնֆլիկտից, որտև ես շատ զգուշ եմ իմ տեքստերի մեջ, եթե ուշադիր նայեք, ես ոչ մի վիրավորական բան, ոչ մի ծաղրանք, ինչ-որ մարդուն անձի հետ կապված չեմ ասել երբեք, չեմ էլ պատրաստվում ասեմ։ Ռեժիսորին կպնում եք։ Ռեժիսորին կպնում եմ, բայց ռեժիսորի անձին չեմ կպնում, ես կպնում ռեժիսորի կատարած աշխատանքին և այդ պահին իսկ արդարացնում եմ իմ ասացը։ Եղել է խնդիր մի անգամ ու ամենավատն էր, որ եղավ խնդիր հենց ամենաառաջի հաղորդմանը, երբ բողոքարկեցին YouTube-յան մասով էլի բողոքարկեցին, որտեղ որ իրանք ճիշտ էին, այսինքն ես ըստ YouTube-ի օրենքների դու չես կարող օգտագործել այն նյութը, որը պաշտոնապես գրանցված է YouTube-ի կայքում և մենք իրանց կլիպը օգտագործել էինք հատվածներ, ինչ-որ մի քանի վարկյանից հետո չես կարող բան անել։ Տարբերակ գտաք, ինչպես շրջանցել այդ ամենը։ Դե Facebook-ը ավելի ազատ է, то есть YouTube-ի պես չի, Facebook-ը գցեցինք, Facebook-ը, որը որ և տեղեկացեցինք մարդկանց, որ սենց խնդիր է եղել ու Facebook-ում շատ ավելի մեծ դիտումներ հավաքեց, քան բան, բայց YouTube-ում ահագին դիտում էր հավաքեց, ու ահագին ասելով մեր բանով էլի, մեր հաշվարկներով ահագին, ուրիշների համար կարողացի ծաղելի թվեր լինեն, բայց նոր սկսողի համար YouTube-ը շատ ծանր գնացող սայտ է, բայց ոնց որ կարողացանք հավաքենք էլի ինչ-որ բաներ։ Ինչն ենք հիմա պատրաստում։ Հիմա ուրեմն բանջարեղենը բան անենք, բանջարեղենը աղանք, առասեք ես մի փոքր ուրիշ ձև եմ անում, կտրտում են բոլոնեզի համար գազարը և բանջարեղենը կտրտում են, բայց ես նախընտրում աղացած տարբերակ, որովհետև մեզ բոլոնեզը ուտելուց սենց ոնց որ ուզում ես իրեն հյութեղ ուտես էլի, այլ ոչ թե գազարի կտորներ չես ուզում տեսնես կամ զգաս, դրա համար երևի թե աղանք, որից հետո միսը աղանք, ոյց հետո արդեն եփելու պրոցեդուրան էին անցնենք։ Ահա, աղալ սիրում եք, ես գացի, որովհետև չթողեցիք այսպես ծիրան սուպերմարկետում, որպեսզի նրանք աղան, հիմա հասկանում եմ ինչ։ Հեսա դուք վերջում աղալը կտեսնեք, ոնց եմ աղալու, ես սենց աղմուկ է էլի անում, սենց նիհար ինձ մի նայեք, ես լավ
ուտող եմ համարվում եւ սիրում եմ լավ ուտել եւ համեղ ուտել, որը որի հոմանիշն է նաեւ աղալ բառը, չէ՞։ Ահա, ասի փորձեմ աղալ, մատերով քեչի, մատերով քեչի։ Այնտեղ ինքը երկար տարածություն կա մինչեւ մատերը։ Փորձենք ոչինչ ասեմ, մսաղացով չէ տեսել, որ Պետրին աղան, առաջի անգամ է, եվ կարծես ստացվում է։ Պրեմիերա ձեր հաղորդման շրջանակներում։ Եվ այսպես աղացինք։ Աղացինք, բայց նաև պիտի աղանք, հիմա տարօրինակ կարող է հնչի շատերի համար, որովհետև սխտորը ճզվում են, սոխը մանր կտրտում են, բայց ես քանի որ այդքան էլ չեմ սիրում սոխ առած երևույթը, պատամի տակ փաստորեն չընկնի, չգիտեմ, փոքր սոխ չեմ սիրել, սոխ առած չեմ սիրել, հիմա սոխն էլ մենք կաղանք ու բոլոր մթերքների հետ միասին գցենք, որպեսի եփվի, շոքե խաշվի։ Լավ, մի փոքր Նորվեգիայի խոհանոցի մասին, հա, պատմի։ Ստահեմ հետարքիր խոհանոցում են։ Երևի ռուսականին մոտ, հա, ճիշտ եմ զգում։ Գիտեք այնտեղ ինչն էր տարօրինակ եւ հետաքրքիր, որ չէին կորցնում ոչ մի բանը։ Մենք միքսերներ շատ, անընդհատ միքսեր էին անում ու երևի աղալը այնտեղից է մնացել, չեմ կարող ասեմ, հիմա նոր մտքիս եկավ, բայց ամեն ինչը, то есть եթե այսօր կերանք X ճաշատեսակ եւ ավելացավ մի փոքր, այսինքն ունենք 4 տարբեր տեսակի լրիվ իրար հետ կապ չունեցող ուտեստներ եւ ուզում ենք երեկոյան էլի ինչ-որ մի բան պատրաստենք, իրենք այդ ամեն ինչը իրար հետ միքս էին անում եւ ստացվում էր սից գենիալնի ինչ որ համով մի հատ շատ համեղ բան։ Սրանք խոսելու ընթացքում նաև գցենք աղալու։ Ահա, այս ձենը չգիտեմ, երևի նկարանման մի փոքր կխանգարի։ Ես նկատեցի, որ բնավորությամբ էլ այդպես անհանգիստ մարդ է։ Այո։ Ստապում եք անընդհատ։ Մի քիչ անհանգիստ է, չգիտեմ։ Երևի ակտիվ բառը ավելի է բնորոշում։ Ակտիվ շարժուն, ահա, ակտիվ եւ շարժուն բարերով եկեք ինձ բնորոշենք, մի փոքր էլ կարմիր բիբարից եկեք աղանք, բայց կարմիր բիբարը մենք նախատեսել ենք մյուս ուտեստի համար, սրա համար չէ, բայց պետք է նաեւ սա էլ աղացվի, ահա։ Ես հիմա հասկանում եմ, թե ինչու դուք քաշ չեք ավելացնում, այսպես որ ամեն ինչ արդեն աղացած է, հեշտ մարսվում է։ Հեշտ մարսվում է։ Այո։ Չէ, չէ, չգիտեմ։ Տեսակը սա տենց։ Վերջ աղացից պրծան։ Աղացից պրծանք բանի մասով, բանջարեղենի մասով, չէ, խափեցի, չպրծանք։ Հիմա կանաչին էլ եք աղալու։ Հիմա աշխարհի ամենատարօրինակ բանն եմ ասում, այս գեղեցիկ բուկետը ձեզ։ Աղում ենք նաև կանաչին, համեմը, որ էլի նույն սկզբունքով լինի, բան։ Լավ, աղա, իսկ մենք ընդմիջենք, որովհետև ձայնի ժամանակ չեն կարող։ Ձայնի ժամանակ, հա, շփվելը բարդ է լինում։ Գնացինք։ Ամեն լևոն, աղացինք, կանաչին էլ աղացինք։ Կանաչին էլ աղացինք, բոլոր բանջարեղենները աղացինք։ Հիմա փաստորեն ինչ ենք անում։ Պամիդորը կտրում ենք մեջտեղից եւ մեջից հանում ենք այս սոչնի հատվածը, լցնում ենք այդտեղ, բնականաբար չենք աղում, որովհետեւ դա արդեն ծիծաղելի կլինի։ Ինքը արդեն Չէ, կարող եք, ինչ է։ Չէ, աղալ պետք չի, միջուկը մենք օգտագործում ենք այստեղ, իսկ չմիջուկը, արտաքնուկը, այս մասը պահում ենք մեր մյուս ուտեսի համար, գուականոյի համար։ Բարձր։ Լևոն, մի փոքր խոսենք հայկական ֆիլմերից, հա, քանի որ այդ ասպարեզից եք, այդ բնագավառից եւ չգիտեմ, երևի մոտ ապագայում պատրաստում եք դուք նույնպես ֆիլմ նկարահանել, թե՞ սխալվում եմ։ Պատրաստվում բառը մի քիչ սխալ է հնչում, որովհետև մտքեր չկան հայկական ֆիլմի հետ կապված մտքեր, բազմաթիվ կան, բայց առաջարկներ ու նպատակներ չկան։ Ֆինանսներ չկան, ասած։ Ֆինանսներ չկան այնքան, ինչքան որ հարկավոր է։ Ինչ ասում են, որ հայկական շուկայում ֆիլմ նկարահանելը շատ ավելի մատչելի է, քան աշխարհում որոշ ամիտեղ։ Տեսեք, հայկական շուկայում շատ մատչելի է ֆիլմ արտադրելը, բայց նաև կադր
կադրից մենք հասկանում ենք, որ այն արվելա շատ մաչելի ու վիճակը այնա, ինչ որ կատարվում է, ինչ որ տեսնում ենք։ Իսկ լավագույն հայկական ֆիլմը ձեզ համար։ Լավագույն հայկական ֆիլմը հաշվի առած սովետական միության ժամանակաշրջանում նկարահանածներն էլ թե հիմիկվա այս առօրյա այս մեր ոչում այս վերջի տարին։ Մի ֆիլմ այն ժամանակը հատկացրած նշեք, մի ֆիլմ նոր մեր ֆիլմատոգրաֆիա։ Մեծ պատմություն փոքր քաղաքում 2006-7 թվականներին նկարվեց, դա կարելի ասել է նոր ժամանակների կոմեդիաների ոնց որ սկիզբն էր, ու ես այդ ժամանակ ուրախացա, ասի նյուժելի ստարտը սենց գնաց էլի, որ սենց լավ կինոներով կոմեդիաներով գնաց, բայց դա էներ ինչ որ եղավ ու դրանից հետո մի անգամից շատ մեծ սպադ եղավ այս կոմեդիայի հայկական ֆիլմերի մեջ։ Հին ժամանակ սովետական միության ժամանակաշրջանի լավագույն ֆիլմերը նկարել են համար Հենրիկ Մալյանը, կտորմը երկինքը ինքը շատ շեդևրալ կինո է, բայց հասկացա ինչ ենք անում հիմա։ Հիմա սա լցնում ենք մեր խավայի մեջ, ահա ջաղմուկ եմ անում։ Ես ուղղակի այսպես ռեպլիկի կարգով, հա, ասեմ, որ գումարը այդքան է կարևոր չէ ֆիլմ արտադրության մեջ, կարող եմ նշել, վստահաբար դուք նայել եք ֆիլմը Կենթանի թաղվածը, որը որ, հա, Զաժնե Պագրեբյանը ունի։ Ադրբեջանական։ Ոչ, վրացական։ Ոչ, վրացական, չէ, ամերիկյան ֆիլմ է, ամբողջ ֆիլմը այսպես դագաղի մեջ է նկարահանումը կատարվում։ Հա, հասկացա, ինչ մասին։ Ես անում եմ 30,000 դոլարը ծախսվել։ Ահա։ Ֆիլմի նկարահանման համար, կարծեմ, եթե չեմ սխալվում, ահա, մոտարապես 1 տարի հետո, եթե չեմ սխալվում, 250 միլիոն արդեն այսպես եկամուտ կա։ Նույն Բիգի Լոլա ֆիլմը էլի նկարահանված 30 թե 40 հազար դոլարով, որը միլիոնների հերիքչի միլիոնների եկամուտ է բերել, մի հատ էլ համարվում է բան, համարվում է արվեստի գործ եւ չգիտեմ դասավանդվում է, այո, այո, դասավանդվում է այդ կինոյով բազմաթիվ դպրոցներ։ Այնպես որ միտք լինի, կարելի է iPhone-ով է նկարել։ Իհարկե, ես մի հատ կարևոր բան եմ ասում։ Փառատոնի մասնակցել եւ այլն եւ այլն։ Այո, ես ինքս մասնակցել եմ փառատոնի, կարճ իհարկե 8 հոկեանոց ֆիլմով Գերմանիայում, արժանացել եմ հանդիսատեսի մեծ համակրանքի, հա, բայց ինքը տենց մեծ փառատոն չէր, մեծ փառատոնները դեռ արժևում են։ Ինչ էի ուզում ասել, ես մի հատ բան իմ ասելիքը, իմ խոսքը այս կինոների բանի հետ կապված այն է, որ եթե կարելի է նստել եւս 1 օր, եւս 10 օր աշխատել սցենարի վրա եւ հայթայթել ավելի հրաշալի գաղափար այն ինչ որ իրանք արդեն արել են, դա բարդ չի, բարդ է նկարահանել եւ այլն եւ այլն, պետք է ուղղակի մի փոքր ներդնել այն ինչ որ կատարվում է այս կլոր։ Իսկ ի՞նչ կասեք մեր հանդիսականի մասին, որովհետև այսպես շատ պրոդյուսերներ եւ սցենարիստներ ասում են, դե շուկան ինչ պահանջում է, դա էլ նկարվում։ Չկա, այդ արտահայտությունը։ Եվ ստեղծում են անորակ կինոներ։ Դե շուկան ինչ գիտի ինչ կա։ Այ բանը ինչ, մարդիկ ինչ գիտեն ինչ կա։ Դե մարդիկ ուզում են թեթև ֆիլմեր, անհետեթ այսպես պատմություններ։ Հարց չկա, համաձայն եմ, որ ավելի գալիս են իրենց այս ծանր հոգսը, հոգսերը թափելու, ծիծաղելու եւ այլն, բայց նաեւ շատ մարդիկ էլ կան, որ ուզում են տեսնեն ավելի լավ բան։ Ուղղակի դա արդյոք գալի հասնում է իրանց, որ կարելի է գնալ նայել լավ բան, թե չի հասնում։ Դա արդեն PR-ն է, մարքեթինգն է եւ այլն։ Գործունեությունը մեզ հուշեք։ Ահա, սա հիմա պետքա եփվի, տապակվի, որի վրա հիմա մենք պետքա ավելացնենք, եփելուց հետո ավելացնում ենք տոմատ, հիմա կսկսենք աղալ նաեւ միսը, կավելացնենք վրան աղացած միսը եւ ինքը արդեն կեփվի, որից հետո արդեն կանցնենք բանին։ Շատ լավ, ընդ մի չենք, դուք միսը աղացեք։ Միսը աղանք։ Շա։ Բայց կարող ենք, չէ՞, սա ամեն ինչից ցենց մի փոքր վերցնենք, ինձ առանց մսի փորձեմ սա։ Ես հետ էի ուզում բանանեի։ Հա, թե չէ։ Հա, իհարկե։ Կարանք բանանենք։ Հա։ Ես ամյա տամանի մեջ կլսենք։ Պասը դեռ թող լինի, բայց վառում ենք։ Շառնակենք։ Ահա, շառնակում ենք արդեն երացող բանջարեղենի վրա։ Ահա։ Լցնում ենք ուրեմն տոմատ։ Ահա։ Կոմեկնաբանությունների նման խանոցում աղջիկ հայտնվեց, չգիտես։ Հայտնվեց կիքսա է դի, կադրի կիքսա է, էլի։ Պատկերացեք, չկա։ Լավ, եթե չեք ցանկանում ներկայացնել, մի ներկայացրեք։ Բայց օգնում է ձեզ։ Այո։ Խանոցում անհայտ Անհայտ բաժանորդ է։ Անհայտ ինչ-որ մասը։ Միս ավելացնում ենք եւ վերջ։
տոմատից հետո, թողում ենք մի փոքր այսպես հանգիստ եւ նրա վրա ավելացնում ենք միսը։ Այստեղ ջուրը երում, որպեսի։ Ես ջուրը, այո, նախորդ դրել էի այդտեղ, որպեսի ուրեմն երար եւ փաստորեն սպագետին լցնենք իրա վրա։ Ահա։ Всё, սպագետին սրանից հետո կդնենք երացող ջրի վրա։ Եվ վերջ։ Ուրիշ աղցան պիտի պատրաստեք հիշում։ Ահա, իհարկե։ Ես կադրը ցենց սիրում եմ, ցենց գերացիկ կողքերը որ լինում է։ Օպա։ Իսկ հիմա անցնենք մեր ավոկադոին։ Այս ընթացքում ավոկադոն կլպեցինք, կտրեցինք, փոքր կտորներով հիմա էլի ավում ենք, որովհետև ձերս ուժը չի ներում, էլի մի քիչ ճզմենք, իրան սարքենք պյուրե, ինքը պետքա դառնա պյուրե։ Ավոկադոն պյուրե։ Եկեք հոփ ինգավ այս ավոկադոյի փոքր կտորները սկսենք, որը որ կտրտած չի, նաև կտրտենք։ Եվ հետո ինչ ենք անում։ Դարձավ պյուրե։ Դարձավ պյուրե, վրան ավելացնում ենք, հիշում եք պամիդորչիկները, որի մեջիները մենք օգտագործեցինք, այսպես կտրտում ենք նաև պամիդորի այս բաները, պամիդորքի եմ ասում, լոլի։ Հայերեն լոլի, հա՞։ Թե չեք ասեն, ահա, պամիդորի այս կտորներն ենք ավելացնում վրան, ավելացնում ենք նաև կանաչ սոխը մանր կտրտած, եւ աղ եւ ընթացքում մնացածը ցույց կտամ։ Հիմա ավոկադոյի կտորները մնացածը կմեկնաբանեք արդեն սեղանի շուրջ։ Այո։ Ահա, գնացինք։ Լավ, հառացեք։ Կհանդիպենք սեղանի շուրջ։ Խնդրեմ, ես կարծում եմ, որ հեռուստադիտողին պետք է մոտարապես բացատրել, թե ինչ աղցան է այստեղ։ Այս աղցանը ուրեմն պատրաստեցինք, որի մեջ կա զեյթուն կտրտած, սունգ կտրտած, մարինացված, թույլ խաշած կարտոֆիլ, փոքրիկ երկար կուկրուզներից, եգիպտացորեն, կարմիր ուրեմն բիբար, պղպեղ, պապրիկայով կանաչի սամիթ եւ մայոնեզ, սլաբադա մայոնեզով խառնեցինք ու ստացվեց մի հրաշալի սալատ, այսինքն ուտենք տեսնենք հրաշալի է, թե այդքան է հրաշալի չի։ Ահա։ Սա այսպես է պետք է։ Հա, սենց խրում ենք մեջը, վերցնում ենք։ Ելակ ավելացրեց։ Հա, վրան ելակ, համ դիզայնի համար, համ մի թեթև համատալի հրաշալի։ Սոխ նաև այսպես կտրատած կանաչ սոխ է։ Կտրատած, հա, կտրատած մանր, շատ մանր կտրատած կանաչ սոխ, փաստորեն ավոկադո, լիմոն, ճզմած, էլ ինչ են կարել։ Աղ երևի մի քիչ։ Աղ, աղ։ Բարյախորժակ։ Բարյախորժակ։ Եվ աշխարհին խաղաղություն, հոգնեցինք արդեն, ասես չլինի։ Այո, լավ բան ասացիք։ Իսկապես աշխարհը խաղացում։ Բարեախորժակ։ Տանանք ու դուք։ Դուք ո գնահատականը դուք։ Հեսա ու հիմա ասեմ, հիմա ասեմ։ Միակ բանը, որ մոռացա, նխառնվել է իրար, էլի, հազար բան է։ Հետո կլիպ նկարողներին ես ասում։ Կլիպ նկարողներին եմ ասում, բայց ես բան գինին մոռացա, իսկ իրեն գինին չեն մոռանում, դեմից մի հատ գինի են անում կամ ուրիշ մի բան, հետո նոր սկսում են կլիպ նկարել։ Գինին որտե՞ղ մոռացա։ Հա, այս բանը շատ լավ ավաց ստացվի անկեղծ։ Այս բոլոնեզը, որ երացնում էինք, ես ընդ էլ ուրիշ բան էի կտրտում, բոլոնեզը պետքա գինի լցնեինք, ու ինքը մի քիչ էլ գինում է ցնց տապակվեր։ Դա էս հիմա էլ լավ ստացվի, իրոք շատ լավ ստացվի, մի հատ քոնը դու բան չես հասկանալու ինչա ստացվում։ Չէ, լավ ստացվի։ Քոնը վեգան է։ Լավ ստացվի, մակարոնն է մի փոքր էսպես սխալ ստացվի, բայց ոչինչ։ Ինքը սխալն է։ Լավ է։ Հանգալի։ Հա, աղը ամենտը քիչ եմ արել, որտեվ աղը վնասակար է օրսությանը, աղը արգելվում է, վերջ։ Աղը, ահա, սեղանին աղը չենք դերը։ Չկա, ընդդիր։ Մայս է սալատից։ Ամենը կարմիր սև պղպեղ։ Խնդրում եմ սալատից է կամ ապսեիդ կողքը կամ վերջում։ Վստահ։ Մետ ընդդիր բանանանք։ Համեցեք։ Շնորհակալություն, Լևոն։ Վայ, ձեզ։ Մենք գնացինք, դուք ինչով եք զբաղվելու։ Ես պիտի նստեմ, մտածեմ նոր սցենարներ, նոր սցենարներ։ Սցենարներ եք գրում։ Այո, ես հիմնականում ինչ որ զբաղվում եմ սցենարիստ եմ, ամեն ինչից խոսացինք, բացի նրանից, որ ես հիմնականում զբաղվում սցենարներ, այո, պիտի նստեմ, լավ սցենարներ մտածեմ, թե իմ համար, թե այլ մարդկանց համար, այլ պրոյեկտների համար։ Ատենց։ Շատ լավ։
Ստեսություն, շնորհակալություն։ Շնորհակալություն, շատ շնորհակալ եմ, հուսով եմ հավանեցիք իմ պատրաստած ուտեստները։ Ձեր դեմքից ճիշտ այդքանը չի զգացվում, բայց ես Ձեր կենացներն են հետարքիր, ասացիք, որ 3 անգամ պետք է խմել։ 3 անգամ պետք է խմել աշխարհին խաղաղություն կենացը, որտեղ մենք դրա կարիքը շատ ունենք։ Ստեսություն, լավ մնացեք։ Ապրեք, որ եկաք։ Ես գիտեի միայն հայտնի մարդկանց մոտ եք գնում, բայց փաստորեն իմ մոտ էլ եկաք։ Առայժմ, դավայցի, պակա։ 3 անգամ չէ, 33 անգամ երևի պետք է խմել աշխարհին խաղաղության կենացը ու միշտ պետք է խաղաղություն տենչալ, խաղաղություն ուզենալ, խաղաղություն պահանջել, որտեղ խաղաղությունից լավ բան չկա։ Խաղաղությունը ի՞նչ է պետք, որպեսզի լինի խաղաղություն։ Պետք է լինել անկեղծ, պետք է բոլորը բոլորի հետ լինեն անկեղծ, պիտի սուտ չլինի, որովհետև սրտի պատճառով ստեղծվում են տարբեր տեսակի կոնֆլիկտներ, կոնֆլիկտից ստեղծվում են մեծ կոնֆլիկտներ, մեծ կոնֆլիկտներից ստեղծվում են պատերազմներ եւ աշխարհը խառնվում է իրար։ Նոր հաց ենք կերես այս ճնշումից, իհարկե աչքերս արդեն սենց ներքև է։ Մի խոսքով բոլորիդ սիրում եմ, անկեղծ եղեք եւ սուտը թող այս աշխարհում ընդհանրապես տեղ չունենա։ Սիրում եմ ձեզ, լավ մնացեք, պակա, դավայց։ Վստահ եմ նկատեցիք, որ Լևոն Բեկլարյանը փորձում էր խոհանոցում անթերի լինել, որ կիքսեր չգրանցեն, բայց անթերի լինել հնարավոր չէ։ Այսօրվա համար այսքանը, մնացեք խաղաղությամբ։